2011-ին Փարիզում հռչակվեց և ձևավորվեց Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն։ Այս տարի հաստատվել է կառավարության կազմը։ Ավան վարչական շրջանում է տեղակայվել Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության ներկայացուցչությունը, որը մտադիր է բազմաթիվ ծրագրեր իրականացնել։ Վտարանդի կառավարության փոխվարչապետ Բակուր Կարապետյանը գրասենյակի բացման առիթով հյուրեր է հրավիրել, ինչպես նաև կազմակերպել Արևմտյան Հայաստանի պատմամշակութային կոթողները, արևմտահայոց կյանքը, կենցաղավարությունը, դպրոցները և հայտնի մարդկանց ներկայացնող լուսանկարներ։ Դրանք նա հավաքել է 10 տարվա ընթացքում։ Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարությունը գրանցված է ՄԱԿ-ում և պատրաստ է Արևմտյան Հայաստանի քաղաքացիությունը հաստատող փաստաթղթեր տրամադրել արևմտահայերի ժառանգներին։ Փաստաթուղթը վկայում է, որ արևմտահայությունը պահանջատեր է այսօրվա Թուրքիայում իրավունքների հաստատման նկատմամբ։ Եղեռնի զոհերի ժառանգները պիտի գան, ուրեմն նրանց համար մենք լուծում ենք քաղաքացիության խնդիրը։ Դիմում հատուկ ձևեր կան, ձևեր կլրացնեն, դիմումը մենք ուրեմն նրանց տալու ենք սերտիֆիկատներ հատուկ։ Նրանք կոչվեն արդեն Արևմտյան Հայաստանի քաղաքացիներ։